ձեզ։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայրենիքը պատերազմի մեջ է եւ դղակո պատրաստ են մեկնելու առաջնակից կատարելու իրենց պարտքը՝ Վոլոդի Ավեդիսյան։ Արցախի նախագահի միջազգային հակահապեկչական նոր կոալիցիա ձևավորելու մասին գոչը դարձվել է ԵԱՀԳ-ի մեջ։ Հարավային ուղղությամբ մարտերը կշարունակվին։ Ադրբեջանը կշարունակի Արցախի խաղաղ բնակավայրերու հրետագոծումը։ Քյուրք քաղաքական կորդիչ Արցախյան պատերազմի մասին լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Վիլնյուզի համալսարանի Ռաթիլյո ժողովրդական անսամբլը երկով խաղաղություն մաղթել է Արցախին։ Ազատամարտիկ քնթապետ Վոլոդի Ավեդիսյանը մարտական ընկերներու Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի, Վանիկ Աբրահամյանի, Հարություն Հակոբյանի եւ շարքմ ազատամարտիկներու հետ շուտով կմեկնին Արցախ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության մամուլի ծառայության հետ զրույցի ժամանակ Վոլոդի Ավեդիսյանը մասնավորապես նշեց. Հայրենիքը պատերազմի մեջ է եւ դղակը պատրաստ են մեկնելու առաջնակից եւ կատարել իրենց հայրենիքի բարդքը։ Բնական է ունենք զոհեր եւ վիրավորներ եւ այդ շատ ցավալի է մեզի համար, սակայն իրավունք ունենք ընկճվելու, քանի որ հայրենիքը ունի մեր գարիկը եւ մենք գիտակցելով կմեկնենք։ Դղակը իրենց թիմած թերված խնդիրը քերազանց կգադարեն եւ մեծ կորուստներ կպատճառեն թշնամին։ Վոլոդի Ավելիսյանը համոզմունք կհայտնե, որ շուտով մեր զորքերը կգանգնին Քուր Արաքս հատմանքիցին, որ պիտի ազատագրեն Նախիջևանը եւ մեր փնորանը Արևմտյան Հայաստանը։ Արցախի Հանրապետության նախագահ Հրայք Հարությունյանի միջազգային հակահապեկչական նոր կոալիցիա ձևավորելու մասին գոչը հոկտեմբերի 7-ին տարածվել է Եվրոպայի անվտանգության և համակորձակցության գազմագերբության մեջ։ Արցախի նախագահի գոչին մեջ մասնավորապես նշված է, որ այսօր Արցախն ու Հայաստանի Հանրապետությունը հայտնվել են միջազգային հապեկչության թեմայի առաջնակիցին։ Աշխարհի բոլոր պետությունները կատարելիք ունին Թուրքիայի, Ադրբեջանի Հարավային Կովկասի հապեկչության ողջ դարձնելու ծրագիրը ցախողելու գործին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խոսնակ Շուշանը Սեփանյանը Facebook-յան իր էջին գրած է. «Գիշերվա ընթացքին Արցախ-Ադրբեջանական հագամարդության կոդին իրավիճակը գայուն լարված էր. Վաղարավոտյան ժամը 8:30-ի շրջանին հարավային ուղությամբ հագարագորդի կենտրոնացման շրջանեն քրոհի փորձ են արգերը, սակայն գործընծնելով 3 միավոր ռազմական տեխնիկա և դալով ավելի քան 20 զոհ վիրավոր, Ջեբրայելի մատույցներ են Քումարտակի գազմով թիմերը փախստի. Հայկական ստորաբաժանումները քիչ առաջ ոչնչացուցել են նաև թշնամի 4 միավոր թե 30 հաուբից անսնագազմով եւ զինամթերքով թույլ չի տալով սպաղեցնել գրագային թիրքեր, նշած է ան։ Հակարագորդի հրետագոծության արդյունքին վնասվել է Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին, իսկ Արցախի դեղեկատվական շտաբը հայտնել է, որ գիշերվա ընթացքին թշնամին շարունակել է հրթիրագոծել Ստեփանագերդը եւ այլ խաղաղ բնակավայրեր։ Ադրբեջանա-թուրքական հապեկչական ուժերը նպատակային գթիրախավորեն քաղաքացիական ենթակառուցվածքները, հիվանդանոցները եւ գենսական նշանակության օբյեկտները։ Ըստ Ռիանովոստի, Արցախի մեջ գտնվող թղթագիցի, որ այս պահին նույնպես կշարունակվի Ստեփանագերդի հրթիրագոծությունը, էլեկտրակայանի մոտ ծուխ կնկատվի հավանաբար հարվածերեն գայանին։ Ասկությամբ քյուրթ նախկին Թիվանակետ և քաղաքական կորձիչ Իշխան Ասլան Անգոսին ANF եփրատ լրատվական կորձակալությանը դված հարցազրույցի ժամանակ հայտներ է, որ թուրքը սատրանքներու հետևանքով Ղարաբաղ Արցախի մեջ Ադրբեջանի սանցազերծած պատերազմը մեծ ծավալով կշարունակվի։ Ըստ անոր, թուրքը պատերազմին անմիջական մասնակցությունը կշարունակի արձագանքներ ստանալ միջազգային ուժերու կողմէ։ Անգոսին գսել, որ կանալ թվի, թե պատերազմը կընթանա սոսկ Արցախի մեջ, այնուամենայնիվ բոլոր միջազգային ուժերը գլխավորապես Թուրքիան կմասնակցին այս պատերազմին եւ անոնց նպատակը դարաձաշրջանի աշխարհակրության եւ հարստության ռեսուրսներուն դիրանալն է։ Նախկին Թիվանագետ եւ քաղաքական կորձիչ Իշխան Ասլան Անգոսին հետեւյալ գարձիկին է. Հիմա Էրդողանի իր ժողովրդի նախկադացուցած է այն գումարներու հաշիվին, որոնք հավաքել է իր իսկ ժողովրդեն հարգերու անվանդակ, որպեսի Սուրիո մեջ տերորիստ խմբավորումներ հավաքե եւ ըստ իբեանոց գրվելու այս ու այն գոմերը, ինչու համար, արդյոք ան այդ կգործի իր Օսմանյան երազանքը իրականացնելու համար, թե սեփական բռնապետության։ Արևմտյան Հայաստանի Մալաթիա քաղաքին մեջ հայկեբանի մբարդեզին մեջ Զիրանի ձարը ծաղկեր է։ Մուշի քորկուտ քավարին մեջ տեղի ունեցած Դորնաթոն խոճաբ առաջացուցեր է։ Մոտ 5 վարգյան դեված բդդա հողմը հասեր է մինչև Ամբերուն։ Հաթանահանքի Գետրոնին Անտակիա քաղաքին մեջ արգրավեր են պատմական արժեք ներկայացնող 516 մեդաղաթրամ եւ դարբեր արարգաներ։ Արդվինի Մուրկուլ քավարին մեջ գտնվող 11 մետր լայնություն եւ 25 մետր բարձրություն ունեցող 2000 տարեկան ծառը Հուշի ձար անվանումով կրանցվել է որպես pedagogan սեփականություն։ Վիլնյուզի համալսարանի Ռաթիլյո ժողովրդական անսամբլի իր զորակցությունը հայտնել է Արցախին՝ կատարելով լիտվական ժողովրդական Փոն Կարալյաու երգը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ անսամբլի անդամները համացանցի մեջ հրապարակված տեսանյութի մեջ նշած են, որ Փոն Կարալյաու երգը սուրբ կհամարվի եւ գոգնե հաղթահարել դժվար ժամանակները։ Այս երգով անսամբլը գաղութի ամբողջ աշխարհի խաղաղության համար գցանգանան խաղաղություն դիրելերն այն Ղարաբաղի մեջ։
Այսօրվա ոմար նախատեսած էինք այս քանը, հաջորդին ցեզի կներկայացնենք շողագն անսամբլ մշոքեղենը ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի պետական հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։